Պարտականները երկիր մեդիայի եթերում այո շարունակում ենք ներկայացնել երկիրը շարքը։ Եթե դիտել եք մեր նախորդ թողարկումները, գիտեք, որ այս անգամ մենք նկարանում ենք մեկնել Հայաստանի Հանրապետության հյուսիս-արևելյան դարպասներ, Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզի Ճամբարակի ենթաշրջան։ Մենք նկարանումներ ենք կատարում գետիկ, փոքրիկ գետիկ, գետի հովտում։ Իսկ գետիկ, գետի հովտի վերին հոսանքներում մենք հիմա, վերին հոսանքներում է գտնվում այս հարչակավոր գյուղը, գյուղ, որ հիմնադրել են արծվաշենցիները։ Արծվաշենցիները այստեղ են տեղափոխվել 1925 թվականին, եւ գյուղը ի պատիվ բոլշևիկյան հայ գործիչ Ռուբեն Դաշտյանի կոչել են Ռուբենավան։ Այսպես է կոչվել մինչև 1953 թվականը։ Հետո չգիտես ինչու որոշել են, որ հայ բոլշևիկը քիչ է, Ռուբենավանը ջնջել են ու դրել են Օրջոնիկիձե, Սերգո Օրջոնիկիձեի պատվին։ Այդպես է կոչվել է մինչև Հայաստանի Հանրապետության անկախությունը։ Իսկ 1991-ից գյուղը կոչել են Վահան անունով, որովհետև այս գյուղը, այո, մեր հայրենիքի Վահանն է, հյուսիս-արևելյան Վահանը, 28 կիլոմետր երկարությամբ ձգվում է սահմանը Ադրբեջանի հետ։ Վահանը Վահան է, Վահանը սահմանապահ է, Վահանը պահակգյուղ է։ Վահանցիները, Վահանում ապրող հայերը սահմանապահներ են, մեր երկրի տերն ու պահապանները։ Ումից դուք դիտում եք Վահան գյուղը երկնքից, ես ծանոթացա Ալեքսի ու նրա պապի Ռոբերտի հետ։ Ռոբերտին բոլորն են Վահանում ճանաչում, նրան ասում են մտերմաբար, ընկերները իհարկե, կոլոտ, փոքր, պուճուր, կուճուր, էլ ինչ որ բան են ասում։ Էլ ինչ ասեն, հերիք չի հետ։ Զինվոր։ Զինվոր էլ եմ եղել, ամեն ինչ էլ եմ եղել, մինչև այսօր էլ Վայնկոմ չեն ասում։ Զինկոմի սրահի կողմից ես 66 ունեմ, կցված եմ։ Ծառայում եմ իրանց։ Իսկական լավ տեխնիկա է 66-ը։ Հա։ Հիշենք պատերազմի օրերը։ Հիշենք, 2066 եմ դրել պատերազմին։ Մեկը փչացրել, նորից մեկը թազա ստացել եմ, այդ էլ նորից դրել։ Ուրեմն 1987 թվեց եղել եմ շարժման մեջ։ Ջոկատները մար հաց եմ տեղափոխել, սնունդ։ Դաժե ասել են մի քիչ լավ չի տնից, անասունել եմ մորթել օգնել մարդկեր անց, իրաստուն տեղ թողած եկել են, հայրենիք են պահել, հող են պահել, ջուր են պահել, նման փոքրիկների համար։ Վահանցին էլ բոլորին հավասար կամ բոլորից առաջ նույնիսկ, կանգնեց, պաշտպանեց գյուղը, կռվեց ու այսօր էլ անում են։ Միչե փոքրից մեծ 90 տարեկան, 100 տարեկան, կինելի, հարսելի, փեսալի, ինչ ուզմալի, սաղեր պահել են հողը, մի զենքով իրեք հոգի կռվել են։ Շնորհակալություն, ձեր գործերին հաջողություն, բոլորիս մաղթում եմ բարի աշխատանք ու լավ վաստակ։ Վահան գյուղը ապրում է իր սովորական առօրյայով, ստեղծագործական աշխատանքով, իսկ գյուղում ստեղծագործությունը հենց գյուղատնտեսությունն է։ Ինչպես հարակից մնացած գյուղերը, ինչպես Հայաստանի շատ գյուղերում, այնպես էլ Վահանում արդիկ զբաղվում են անաստապահությամբ հիմնականում, որովհետև բարձր լեռնային գոտի է, ծովի մակերույթից մոտավորապես 2000 մետր բարձրության վրա է գտնվում Վահան գյուղը։ Չքնաղ մարգագետիններ կան, շատ հիանալի խոտ է աճում անաստապահությունը զարգացնելու համար ու կարծես թե այստեղի մթերքը, բնամթերքը, կովից ստացված կաթը շատ լավն է ու մեր տնտեսությունները դրանք լավ ընդունում են մեծ աճուկով։ Բայց վահանցիների հետ ում հետ ինչ խոսում ես, անդադ հիշում են պատերազմը։ Միրզան և Լևոնը մեր պատերազմի մասնակիցներից են, Վահանի ինքնապաշտպանության մասնակիցներից։ Մասնակից են հրամանատարներից։ Հատարներից, այո, ինձ ուղում է Միրզան, անդադ հիշում ենք, խոսում ենք, պատմում ենք, մեկական հարց պիտի տամ ձեզ, ամբողջ պատերազմի ընթացքում պիտի խնդրեմ, Միրզա, դուք հիշեք ամենածանր օրը, Լևոն, դուք հիշեք ամենահաղթական ու ամենալավ օրը։ Ամենածանր օրը մեր եղել է 89 թվականից մինչև 94 թվականը։ Բոլոր օրերը ծանր են։ Բոլոր օրերը։
92-ի օգոստոսի վերջն էր իմ հիշողության մեջ տպարված, որ հատկապես ծանր էր Վահան գյուղում ծավալվող իրադարձությունները Վահանցիների համար։ Մենք ծանրը շատ ունեցել ենք, շատ ենք ունեցել, բայց մենք լրիվ հաղթահարել ենք մեր ուժերով։ Հիմա լսելու ենք Լևոնին ամենահաղթական ու ամենալավը։ Կպայեմ ես։ Ուրեմն առաջ հերթին ես ողջունում եմ ձեզ բոլորիդ բարի գալուստ մեզ հրաշալի գյուղը, որը բնականաբար ես բոլորսը գիտակցում են, որ սահմանապահ գյուղ լինելով հանդերձ, միևնույն ժամանակ նաև հենակետային հզոր ամրոցը համարվում հյուսիսարևելյան այս տարածաշրջանում։ Գյուղը հաղթականը այն պարճառով, որ մեծից մինչև փոքրը միշտ իրենց բոլորն զինվոր են իրենց համարում։ Մենք հզոր ենք մեր միասնությամբ, մեր համախմբվածությամբ, որտեղ մի մեկ տեղվեցինք, դարձանք միաձուլ և մենք կարողացանք այդ բոլոր դառնությունները, դժվարությունը ճիշտ է, մենք առանց բացատրության, մենք առանց որևէ ինչ-որ պետությունից մտախնդրել։ Փառք ու պատիվ բոլոր նրանց, ովքեր բնական է, կներողություն ընդհատում են, բնական է, որ հայրենիքը պահելու ժամանակ որևէ մեկը վարձատրության մասին չի զբաղվում, որովհետև վարձատրությունը մեր ազատ ու անկախ հայրենիքն է։ Շնորհակալություն։ Պատերազմի մասին խոսակցություններն ու հիշողությունները մեզ, ինձ և գյուղապետին Վահանի, Վահան գյուղի գյուղապետ Գուրգեն Բալյանին բերում են հուշահամալիր։ Այո, ցավոք սրտի եմ ասում, մեր շատ գյուղերում մենք ունենք նման համալիրներ, ի հիշատակ նրանց, ովքեր իրենց կյանքը զոհեցին հանուն հայրենիքի։ Վահանի հուշահամալիրն է սա, քանի զոհ ունեցանք։ 16 զոհ։ 16 զոհ միայն գյուղից և բոլոր զոհվել են հենց Վահան գյուղի պաշտպանական դիրքերում։ Վահան պաշտպանության ժամանակ 16 զոհ ենք ունեցել։ Հավերժպարք, բոլորը 92 թվականին են զոհվել։ Ուրեմն 92 թվականի օգոստոսի 30-ին զոհվել են գյուղից 4 տղաներ։ Մնացածը դեկտեմբերի։ Մնացածը 6-ը զոհվել են դեկտեմբերի 30-ին։ Ունեցել ենք և Մատուկ կնդից էլի Վահանցի առաջի զոհ Գրիգոր Ճաղարյան, որը զոհվել է Ճամբարակի տարածքում, էլի Նավասար մարտի ժամանակ ադրբեջանցիների հետ մեր Մատուկ կնդի և գյուղի շրջանի առաջի զոհն է եղել Գրիգոր Ճաղարյանը։ Վահան գյուղի բնակիչները 92 թվականից մինչև օրս, այսինքն պատերազմ տեսած մարդիկ են և այն մանուկներն էս գյուղից չի բացակայել։ Ինձ գյուղապետն ասաց, որ գյուղն ունի կթի սրահ, կթի սրահը հասկանանք, թե ինչ բան է, ուրեմն գնում ենք սարերը։ Սացել ենք սարը, սարնորակ աղբյուր, սարերի ծիշնող, բնական է այս ջուրը ինքնի ենթադրելի է, հիմնականում սնվում է հալոցկա ջրերով, ծմրանը այստեղ ձյունարատ է լինում, սա գետիկն է, այո փոքր է, փոքր գետ է, գետակ է, անունը դրել են գետիկ, գետիկի հովիտ ասելով ի նկատի ունենք հենց այս գետը, այս սարերից, Սևանի լեռնաշղթայից, սկիզբ առնելով մի քանի առուները լինեն միացնելով Միափորի լեռնաշղթայից, գնում է և 48 կիլոմետր ճանապարհ է անցնում։ Հենց այս 48 կիլոմետր ճանապարհի ընթացքում էլ մենք կտեսնենք բազմաթիվ գյուղեր, դրանցից մի քանիսին այսօր անդրադառնալու ենք։ Ասում ենք, որ Գեղարքունիքի մարզի Ճամբարակի տարածաշրջանի գյուղերն ենք նկարում գետիկի հովտում գտնվող։ Այ Վահան գյուղից բարձրացանք սարը, հանդը կամ ինչպես կարելի ասել, նախիրն էլ ավելի վերին սարերից իջավ արդեն հասավ այստեղ, ու մենք եկել էինք, ինչպես գիտեք, կթման սրահ, Գեղարքունիքի մարզի Վահան համայնքի կթման սրահ, կենտրոնը կառուցվել է Ամերիկայի ժողովրդի աջակցությամբ, ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության, ԱՄՆ ՄԶԳ-ի միջոցով։ Մտնենք ներս, տեսնենք, թե ինչպես ենթանում կթման պրոցեսը։
տեսնում եք 12 կողմ ձախ կողմից, 12 կողմ աջ կողմից եկան, ինչպես լավ դասը սերտած աշակերտներ մտան գոմը ու այստեղ կտում են։ Ոմանք կտում են ձեռքով, ոմանք էլ իհարկե հատուկ ագրեգատների միջոցով։ Տիկին Նոեմ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ինչ, ասենք որ այսօրվա կաթը պիտի որ լավը լինի, մի քիչ էլ անձև եկել, գուցե խոտը հյութեղեր, լավ կաթ կլինի։ Մեր կաթը միշտ էլ լավն է, շատ։ Մենք ախար, անարա, էկոլոգիապես նախուր կաթ ենք տալիս, համ մեն էսպես ախար։ Մեր անասուններս դե մոտիկ են առածը, միշտ աչ մերսը, այստեղ պայմանը, կլիմայական պայմանները մի քիչ վատ լին ես տարի, շատ վատ։ Ոչինչ, մյուս տարի լավ է լինելու։ Հիմա կաթ ավելի խտությունը բարձրացել է։ Ավելի յուղային է։ Մեր հեռուստատիտողին ասենք, որ այս ամենի իմաստը ինչումն է, որպեսի նախ իր ամեն օր, ամեն երեկո չգնա գյուղ, այսքան հսկայական ճանապարհ չկտրի ու մյուս առավոտ նորից հետ դառնա։ Քիչ ճանապարհ են կտրում, քիչ էներգիա են ծախսում, կապտը շատ է լինում։ Գյուղացին ապրում է գյուղում, պիտի անաստապահությամբ զբաղվի, չէ։ Մի քիչ բացացնում ենք մենք մեզ։ Հիմա ինչքանով են ընդունում։ Մենք դասավորվում ենք հիմա, որ շունի գնում։ Եթե կան գինը չունի, ստիպած կողնում են գնում։ Այո, համաձայն։ Մենք արդեն այս գիների համար։ Ինչքանով են ընդունում։ Հան գերեսն են ընդունում, մի պահեկան է պահի ուղեսում հինդում։ Հիմա երեկ մադրության 145, են է երկար պայքարից հետո։ Գինը մի քիչ բացացնում ենք։ Իդեպ ասեմ, որ Այո, այս խնդիրը կա, իսկապես գյուղացիները դժգոհում են, որ կաթը իրենցից շատ էժան գներով են գնում։ Սա խնդիր է, որի մասին իհարկե արժե մտածել։ Շնորհակալություն, դուք շարունակեք ձեր գործը, մենք էլ գնանք մեր գործերով։ Կարծես թե մենք մի հրաշալի օր հասկացեցինք նաև ձեր հրաշալի Վահանգյուղում։ Եթե մեր կաթը հարցը լուծ է, մենք ձեզանից շատ գործում ենք։ Այո, օրն իրիկնանում է, օրն ավարտվում է, մենք էլ ավարտում ենք մեր նկարահանումները Վահանգյուղում։ Հետաքրքիր գյուղ է, հետաքրքիր մարդկանցով, հետաքրքիր գյուղացիներով։ Այո, գյուղում կյանքը հեշտ չէ, կարելի ասել նույնիսկ դժվար է, բայց գյուղացին պիտի հենց գյուղատնտեսությամբ էլ զբաղվի, պիտի առավոտ շուտ արևածագի հետ զարթնի և երեկոյան մայրամուտի հետ քուն մտնի, որպեսզի առավոտ զարթնի ու էլի աշխատի։ Այսպես է կյանքը, առանց քրտնելու, առանց ջանք թափելու ոչինչ չի լինում։ Այո, մասնակիցներն ասում են, որ Հայաստանը երեք ուղություն ունի հիմնական զարգանալու համար՝ IT ոլորտ, տուրիզմ ու գյուղատնտեսություն։ Իսկ հայկական լեռնաշխարհը, մասնավորապես նաև Գեղարքունիքի մարզը հարուստ է այս չքնաղ մարգագետիններով, ու այստեղ պիտի զարգանա անասնապահությունը։ Այստեղի կաթը անարատ է, այստեղի կաթը անգին է։ Ասում եմ անգին, բայց տեսնում եք, գյուղացիները միշտ դժգոհում են կաթի գնից։ Ընդամենը 130 դրամով են գյուղացուց գնում կաթը, իսկ 1 լիտր սովորական ջուրը մեր խանութներում ավելի թանկ է վաճառվում, քան կաթը։ Խնդիր է, որը թերևս հատուկ մոտեցման կարիք ունի։ Բայց մենք ապրում ենք, աշխատում ենք մեր հայրենիքում։ Գյուղացին էլ տեսնում եք, պիտի տրտընջա, բողոքի, բայց համոզված լինի, որ սա իր հայրենիքը ու ինքը գնալու տեղ չունի, որովհետև հայոց համար միակ հայրենիքը Հայաստանն է։ Մենք ասում ենք, մեր երկիրը երկիր է, ի տարբերություն բոլոր նրանց, ովքեր հեռանում են երկրից, ու դեռ մի բան էլ ասում, թե երկիրը երկիր չէ։ Հիմա դուք պատասխանեք, մեր երկիրը երկիր է, թե ոչ։ Ձեր պատասխանը լսեցի, մեր երկիրը ամենալավ երկիրն է։